ցուցանիշը ներկայացնում եք, դրա մեջ կա ստվերա չհաշվարկող ժառանգության կամ գործունեության գնահատական։ Մեթոդաբանությունը չեմ ուզենա շատ ծանրաբեռնել, բայց կոնկրետ Հայաստանի համար վերջի գնահատականով դա 22%, այսինքն ունենում եք X հնա, վերջում գումարում եք 22% X-ի եւ ասում եք հնայի ցուցանիշի թիվ։ Ոչ պաշտոնական գնահատականներով Շնեյդերը, որը որ ընդհանրապես վերային տնտեսության մասով զարգացող զարգացած երկրների գնահատման մեթոդաբանական բոլոր հիմքերը կա, չեմ ուզենա դրանել անդրադառնամ, բայց այդ մեթոդաբանությունը, որ կիրառում եք Հայաստանի համար, դա կազմա 40%։ Այսինքն մենք ունենք պաշտոնական մոտավորապես 2.5 եւ այն ոչ պաշտոնական գնահատականներով 4 միլիարդ դոլարի կարգի հասնող ստվեր։ Հիմա հասկանալի է, որ սա այն բարձիկն է, որը որ քաղաքական կամքի արկայության պարագայում շատ հանգիստ նո մեր համեստ գնահատականներով, իհարկե ես ստեղել բացարձակ ճշմարտություն կամ ոսկերչական ճշմարտության թիվ չի, որ հնչում է, բայց առնվազն 30%-ը շատ հանգիստ հնարավոր է կարճաժամկետում հարկել։ Եվ բայց մի բան եմ ես կուզենամ ասեմ, չհարկել դրա նկատմամբ էլ պետքա դուք իրարեք միջին հարկային դրույքաչափը, որը որ Հայաստանում մոտավորապես մեր գնահատականներով 28-ից 30% շրջանակում։ Այսինքն սա նշանակում է, որ տարեկան մենք կարող ենք գեներացնել եկամտի մասում մոտավորապես 180 միլիոն դոլարի կարգի հավելյալ եկամուտ։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ մենք կարող ենք ամեն ամիս միջինում 1 բնակչի հաշվով հավելյալ գեներացնել 2500 դրամի կարգի գումար, հա։ Հիմա երկրորդ բանը, որը որ էլի ազդելու է այս կարճաժամկետ, ես հիմա ներկայացնում կարճաժամկետը, կփորձեմ նաև երկարաժամկետ կամ միջնաժամկետի մասին էլ խոսեմ, հա։ Ինչ է սա նաև երկրորդ ուղղությունը, սա պետական զուտ եկամուտի մասով ավելացումներն է, փորձեմ բացատրեմ։ Մենք պլանավորված բյուջետային ծախսեր ունենք, բոլորիս համար գաղտնիք չի, որ այդ բյուջետային ծախսերում գնումների համակարգով եւ այլն, հա, կան անարդյունավետություններ եւ օրինակ որոշ նախարարություններ արդեն իսկ բարձրացել մեքենաներ, գործողումներ եւ այլն։ Այսինքն սրա արդյունքում մեր զուտ եկամուտը եւս նվազել է։ Իհա մասնաբաժինը չեմ կարծում, որ շատ մեծ լինի, մի պատճառը մի քիչ ասեմ, ընդհանրապես պետական գնումների համակարգով ապրանքներ եւ աշխատանքների մասով մոտավորապես, այսպես ասած, 250 միլիարդ դրամի կարգի է, հիմնական միջոցների, հա, կամ սարքավորումների ձեռբերումն է, դա կազմա մոտավորապես 1 միլիարդ դոլարի կարգի գումար, այսինքն այստեղ անարդյունավետությունը նույնիսկ որ լինի, ենթադրենք 15%, շատ ակնթարթային հաղթանակներ կան, բայց դրա բարձիկը կամ էֆեկտիվության աստիճանը այդքան էլ շատ մեծ հավելյալ եկամուտներ չի բերելու, որտեղ ինքը վերևից համակարգում ունի։ Մյուսը, որ պետք է ասեմ, այս քայլերի համատեքստում շատ կարևոր է բիզնեսի համար ճիշտ մեսիջներ հղելը։ Ճիշտ մեսիջա, որ խաղի կանոնները պետք է պահպանվեն, բայց մենք նաև սրա հետ զուգընթաց ունենք մեկ այլ միտում, հանրությունը պահանջում է տարիներ շարունակ անարդյունավետությունների մասով տեսնել եւ դրանք բարձրացնել եւ ինչու՞ չէ դա հարկել։ Հիմա որպեսզի սա չվերածվի, այսպես ասած, ինքնիշխանության կամ վերահսկողությունից դուրս գա այս գործընթացը եւ ապահովի այն սոցիալական հենքը կամ վստահությունը, որը որ ունի հասարակությունը, կառավարությունը հասարակության մոտ, մենք առաջարկում ենք, որ այս մասով շատ ճիշտ է, որ դիտարկել հարկային համաներման գաղափարը, փորձեմ ներկայացնել, այսինքն սա ինքնական հնարավորություն է տալիս, որ հասկանալը, որ